Ակնթարթ երբի կատար են ածվում բոլոր երազանքները փոքրիկների ամանորի սպասումը իրականության վերածեց FLY կազմակերպությունը 72 երեխա սոցիալապես անապահով ընտանիքներից ստացան իրենց ամանորի նվերները FLY կազմակերպության հեշտական անակնկալն է մեր քաղաքի անապահով ընտանիքների համար այս անգամ կոնկրետ երեխաների ներուղված միջոցառում է առավոտից մեր մեքենան պատտվում է քաղաքով մեկ եւ բոլորի երեխաներին իրենց մայրիկների հետ տներից բերում է խանութ մեծ խաղալիքների խանութ որտեղ երեխաները ընտրում են իրենց ցանկացած խաղալիքներ Ընտանիքների ընտրությունը պատահական չի եղել ընտրվել են այն ընտանիքները, որոնք չունեն ֆինանսական միջոցներ, իրենց փոքրիկների երազանքները կատարելու համար։ Ավտոմեքենա շրջելով տարբեր թաղամասերում հավաքել են ընտանիքներին ու բերել խաղալիքների հանրախանութ։ Սա ինձ շատ դուր եկավ, դրա համար ես ընտրեցի։ Ես նրանք ընտրեցի իմ քուրիկների համար, որ նրանք խաղան, նրանք կռիվ էին անում, որ խաղալիքի համար մեկ Խաղալիքի համար դրա համար ես սրանք ընտրեցի, որ նրանք էլ կռիվ չանեն։ Հետո մի պապիկից ուզել եմ տիտնիտ, որովհետև տիտնիտները շատ լավն են։ Բոլորը խումբ-խումբ եկան իրենց մայրիկների հետ, խանութ պատտվեցին, ընտրեցին իրենց ցանկացած խաղալիքները, մեկը մեքենա, մեկը գնաց փապ խաղալիքով, ինչ որ կարել է ծմեր պապիկին, ուզեցել է ստանալ եւ մինչեւ հիմա չի ունեցել։ FLY Armenia թիմը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում այն մարդկանց խնդիրները, ովքեր օգնության կարիք ունեն։ Մայրիկ դուստր Սամուելյանները, ինչպես նաև Դամասկոսի հայոց թեմի առաջնորդը ցանկացել են երջանկություն ու ժպիտներ պարգևել փոքրիկներին։ Երեխաների ուրախ դեմքերից պարզ է դառնում, անակնկալը ստացված է։ Երախտագիտությունը շնորհակալությունն ենք հայտնում FLY կազմակերպությանը, որ այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպել է երեխաների համար, ուրախացնելով նրան այս ամանորի կապակցությամբ, ծմեր պապիկի հետ հանդիպելով։ Շնորհակալություն եմ հայտնում, ցանկանում եմ ամենալավ բարիքները FLY-ին, իր ամբողջ անձնակազմին։ Ինչպես միշտ ասանկամ են FLY կազմակերպությունը մեծանակնկալներ մատուցեց մեր ընտանիքին, ուրախացնելով ոչ միայն փոքրիկներից, նաև ես շատ ուրախացա մանկական աշխարհը գալով, հիշեցի մանկությունս։ Շատ շնորհակալ ենք FLY կազմակերպության այսպիսի մեծ անակնկալներ ուրախություններ պարգևելու համար։ Շնորհակալություն FLY, անչափ գոհ ենք։ FLY կազմակերպությունը նման հաջելի անակնկալ էր մատուցել մեզ, պատրաստ է մեզ համար։ Չէի կարողանում գնել երեխաները անընդհատ միշտ ասում էին՝ մամա, էս գնի, մամա, էս խաղալիկը, էս։ Չէի կարողանում, դե ֆինանսի հետ կապված։ Նրանց համար էս մի ամբողջ մանկական աշխարհ էր, որ նրանք նրա մեջ կդան իրենց ուրախությունը, իրենց ընդրած խաղալիկը եւ դա իրենց համար ամենամեծ երջանկությունն ու ուրախությունն էր։ Փոքրիկների ամանորի հեքիաթն ապահովված է շնորհի FLY Armenia թիմի։